Քանի որ հարցերի ժամանակ հնարավորություն չկար հարցեր տալու, Տիկի Սարգսյան, մի քանի հարցեր ունեմ, որոնք որ ակնկալում եմ նաև ձեր պատասխանը։ Առաջինը դա այն է, որ գծանշումները շատ վատ վիճակի են և բազմաթիվ քաղաքացիներ արդարացի բողոք ունեն, որ տուգանքները, որ գալիս են իրենց, այդ ոչ պատշաճ գծանշումների արդյունքում են, դրանցից մեկը, օրինակ, այդ ավտոբուսների համար նախատեսված այդ անցումների հատվածն է, որը որ ընդհանրապես ոչ մի ձև չի երևում և մարդկանց տուգանքներ է գալիս, այսինքն մարդը օբյեկտիվորեն այդ բողոքը ունի և խնդրում եմ դրան ուշադրություն դարձրեք։ Հաջորդ հարցադրումս հետևյալն է, նույն այդ մեքենաների լուսաթափանցելության հետ կապված մենք պետք է հասկանանք, ինչի այդ օրենքը կիրառելուց հետո նախ ինչի համար ենք այդ օրենքը ընդունել, ինչ խնդիր ենք լուծել այդ արգելելով, ինչ արդյունքներ ենք ստացել և արդյունք նպատակահարմար է, կա և հաջորդ կողմը, որը որ բազմաթիվ էլի փաստարկներ է բերում մեր բազմաթիվ քաղաքացիներ, որը որ նաև ժամանակս չի հերիքում, որպեսզի դրանց մասին ասեմ, և երրորդ հարցը վերաբերվում է նրան, որ բազմաթիվ անգամներ այս ամբիոնից բարձրաձայնել եմ փաստաթղթեր չունեցող մեքենաների սպասարկման հարցը, հատկապես սահմանամերձ մարզերում, որտեղ որ երկար տարիներ այդ մեքենաները շահագործվել են հանդամաս գնալու, նաև գյուղատեսական աշխատանքներ կատարելու, դե նրանք և տրակտորներ են, և բազմաթիվ մեքենաներ են, որոնք որ իրենց այսպես ասած 50-ական, 60-ական թվականներից սկսած փոխանցվել են սերնդեսերունդ և շահագործվել են, այսօր այդ մարդիկ հնարավորություն չունեն շահագործեն այդ մեքենաները, նշեմ, որ բազմաթիվ անգամներ ձեր կառույցին կոչ եմ արել քննարկումների, պատրաստ եմ եղել նաև ասել են խնդիրները, որ առաջացել են, բայց միջև այսօրս չեմ ստացել, ավարտում եմ, միջև այսօրս չեմ ստացել պատասխան այդ հարցերի, որը օրը և նաև օգտվելով արդից խնդրում եմ նաև ձեզ, որպեսի օր առաջ այդ խնդիրը լուծենք, որովհետև տասնյակ հարյուրավոր այդպիսի մեքենաներ կան, որոնք որ զրկված են շահագործման հնարավորությունից։